Բարի կեսօր, հարգելի հետևորդներ, եթերում է ABC լուրերի ժամը 12-ի թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ և այժմ կներկայացնեմ ժամի գլխավոր նորությունները Հայաստանից և աշխարհից։ Նախ կարևորը համառոտ։ 5 տարվա սպասումից հետո Լինդա Էուլջեքչյանը կհանդիպի Բաքվից հայրենիք վերադարձած ամուսնուն։ ABC, you told me yesterday that she can. Yes. Վերամիավորվել է նաև Խաչատրյանների ընտանիքը, Վագիֆը գրեթե 3 տարի անց վերջապես գրկել է դստերը։ Ճիշտ բանակցությունների դեպքում հնարավոր էր հայրենիք վերադարձնել ավելի շատ գերիներ, ինչպես ստացվեց, որ գերիների վերադարձը կազմակերպվեց հենց ընտրությունից առաջ։ Դանիայի արտաքին գործերի նախարարը հայտարարություն է արել, նա մանրամասներ է հայտնել Սպիտակ տանը տեղի ունեցած եռակողմ հանդիպումից։ Ժամ առաջ Բաքվից հայրենիք վերադարձած Վիգեն Էուլջեքչյանի կինը Լինդա Էուլջեքչյանը Լիբանանից ժամանել է Հայաստան։ 5 տարվա բաժանումից հետո նա շուտով կհանդիպի ամուսնուն։ Զվարթնոց օդանավակայանում Լինդային դիմավորել է նաև մեր նկարահանող խումբը։ Տեսնելով իրեն դիմավորելու եկած լրագրողներին ու քաղաքացիներին, նա չի կարողացել զսպել հուզմունքը։ Խնդրում եմ մոտենաք մեզ։ Հա, արաբերեն մենք ունենք թարգմանիչ Վիգեն Էուլջեքչյան, ինչպես եք։ Քիֆ սարի։ Ինքը արաբերեն պիտի խոսի, ես ցեզոք եմ։ Լինդան շնորհակալություն է հայտնել ABC մեդիային ամուսնու ազատման լուրը հայտնելու համար։ Հիշեցնեմ, որ Լինդան գործընկերոջը զանգից է իմացել, որ ամուսնուն ազատ են արձակել։ ABC, you told me yesterday that she can. He's free. Yes. Շատ ցավում ենք, որ մեզնից եք իհարկե իմացել տղեկիցը, هي عم تقول سوري انه سمعتيها منهم مش من غير. لا بالعكس انا اسمه ور انت غراق شادو راحت راه. Երբ որ մենք խոսում ենք ձեզ հետ, ասում եք, որ ձեր որդին պետք է ամուսնանա, շատ պլաններ ունեք, որ Վիգենի հետ է կապված։ Դուք հասցրել եք նաև այդ մասին քննարկում ունենալ ընտանիքի անդամների հետ, ինչ որոշում ունեք։ عم تقول انه كنت قالت لها انك بتحجوزي ابنك وناطرين ويكند وشو مشاريعك هلا؟ يرميات ذاكرة هلا بابا كان اوكي now اوكي هلا انا رح بدي اشوف ويكند هيدا اهم شيء لإلي لازم ادرسنا الويكند هاي سامعنا قاربورنا هاي اسمها وبعدين كل شيء بفكر فيه هيدو مناطقين ماسنا بايمان تزيد درجة شو ردة فعل الولاد؟ كثير مبسوطين ما حدا مصدق. Have you been believing that he will come back? Լինդան օդանավակայանից ուղևորվել է ամուսնուն տեսնելու, մեր նկարանող խումբը ուղեկցում է նրան։ 901 օր անց վերամիավորվել է նաև Խաչատրյանների ընտանիքը։ Վագիֆը գրեթե 3 տարի անց վերջապես գրկել է դստերը։ Վերան Facebook-ում լուսանկար է հրապարակել։ Ավելի վաղ Վագիֆ Խաչատրյանի վերադարձի լուրը լսելուց հետո ընտանիքի անդամները գործընկերոջս հետ խոսելիս չեն կարողացել զսպել հուզմունքը։ Ալո Սեյդա ջան, ինքը չի կարող խոսել, էլի։ Ամենքը ճիշտ ասած ոչինչ չգիտեք, որ իմացան։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը Նորք Մարաշի բժշկական կենտրոնում այցելել է գերությունից վերադարձած Վագիվ Խաչատրյանին։ Նախարարը հայտնել է, որ 70-ամյա Խաչատրյանի մոտ սրտի քրոնիկ հիվանդություն կա և հիվանդանոցում իրականացվում են լրացուցիչ հետազոտություններ։ Տեսակցեցի պինդ, լավ տրամադրությամբ, որովհետև հայրենիքում է, Հայաստանում է, սպասում է հարազատների հետ հանդիպմանը, դեռ ոչ, սպասում ենք, հետո բոլորով կտեսնվեն իհարկե, այս պահին գտնվում է հետազոտման ընթացքում,
Գիտենք, որ Վագիֆը ուներ նաև քրոնիկ վիճակ սրտային եւ մենք պետք է որոշակի հավելյալ նաև հետազոտություններ կիրականացնենք եւ արդեն մեր մասնագիտական թիմը որոշումներ կկայացնի հետագա բուժման ընթացքի մասով վստահ լինելով, որ լավագույն հսկողության տակ է։ Տիկին նախարար գիտեինք Մենք նման այս պահին իրավիճակ չունենք, նորից եմ կրկնում, կարիք կա հավելյալ հետազոտություններ անցկացնելու, քրոնիկ վիճակի հետ կապված բուժման ուրեմն ընթացքը կպլանավորվի եւ կիրականացվի եւ ամեն ինչ լավ է, այս պահին ամեն ինչ լավ է։ Իսկ Բաքվի գերությունից երեք վերադարձած Գևորգ Սուջյանը առաջին գրառումն է արել սոցիալական ցանցում։ Facebook-ում հրապարակած ուղերձում նա դիմել է դեռևս գերության մեջ գտնվող իր ընկերներին, ընդգծելով, որ նրանց չի լքել եւ հոգեպես շարունակում է նրանց հետ լինել։ Քանի դեռ գերության դաժան ճիրաններում եք, ես հանգիստ չեմ ունենալու, երդվում եմ, գրել է Սուջյանը։ Հիշեցնեմ, որ երեք Բաքվից հայրենիք են վերադարձել Վագիվ Խաչատրյանը, Գևորգ Սուջյանը, Դավիթ Դավթյանը եւ Վիգեն Էուլջեքչյանը։ Իսկ թե ինչ կենսագրություն ունեն ադրբեջանական գերությունից վերադարձած մեր հայրենակիցները եւ ինչ հանգամանքներում են հայտնվել Բաքվի բանտերում, Սեդա Մակարյանն է ներկայացնում։ Ադրբեջանն ազատ է արձակել Բաքվի բանտերում պահվող գերիներից 4-ին՝ Վագիվ Խաչատրյանին, Գևորգ Սուջյանին, Վիգեն Էուլջեքչյանին եւ Դավիթ Դավթյանին, ովքեր են նրանք եւ ինչպես են հայտնվել Բաքվի բանտում։ Վագիվ Խաչատրյանը ծնվել է 1955 թվականին, մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին։ Գերի էր ընկել 2023 թվականին Հակարի կամրջից, երբ բուժման նպատակով գալիս էր Հայաստան։ Ադրբեջանը նրան ներկայացրել էր մեկ այլ Վագիվ Խաչատրյանի փոխարեն, որը զոհվել է առաջին պատերազմում։ Խաչատրյանին մեղադրանք էր առաջադրվել այսպես կոչված Խոջալույի ջարդերին մասնակցելու համար։ Հիշեցնենք, որ Բաքվի դատարանը նրան դատապարտել էր 20 տարվա ազատազրկման։ Վերջին օրերին հաճախ էր խոսվում, որ Բաքվի բանտում պահվող Վագիվ Խաչատրյանը սրտի հետ կապված խնդիրներ ունի։ Ադրբեջանում նա հոսպիտալացվել էր։ Ի տարբերություն Վագիվ Խաչատրյանի ազատ արձակված մյուս գերիները Բաքվում են 2020 թվականից։ Վիգեն Էուլջեքչյանը գերեվարվել էր 44-օրյա պատերազմի ավարտից մեկ օր անց։ Նա Լիբանանից Հայաստան էր եկել ու մեկնել էր Արցախ։ Բաքվում 20 տարվա ազատազրկման դատապարտված Էուլջեքչյանին պահում էին անմարդկային պայմաններում, որի մասին բազմիցս բարձրաձայնել է նրա կինը ու դիմել միջազգային տարբերատյանների։ Ադրբեջանական կայքերը նրա մասին հրապարակումներ էին արել, պնդելով, թե վերջինս Արցախ է տեղափոխվել ընտանիքի հետ նոր կյանք սկսելու համար, մինչդեռ Վիգենի կինն ու որդին Լիբանանում էին։ Նրա կտանքների մասին հայտնի է մասնավորապես այն, որ ադրբեջանցիները նրա ձեռքին արված խաչի դաջվածքն այրելով հեռացրել են։ 2023 թվականին գերեվարված Գևորգ Սուջյանին եւ Դավիթ Դավթյանին Բաքուն դատապարտել էր 15 տարի ազատազրկման ապօրինի զենք զինամթերք կրելու մեղադրանքով։ Սուջյանն իր հարցաքննություններում հայտարարել էր, որ վերջինս Արցախում է եղել մարդասիրական նպատակներով։ Նրանց վերադարձի մասին հայտարարել է Նիկոլ Փաշինյանն ու հայտնել, որ այս պահին վերջիններս տեղափոխվում են Երևան։ Վագիվ Խաչատրյանի առողջական վիճակը կայուն է, մնացածին է լավ։ Սեդա Մակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։ Ենթադրաբար փոխանակում է տեղի ունեցել։ Հայ գերիների վերադարձին անմիջապես հաջորդել է կամ դրան զուգահեռ իրականացվել է Հայաստանում ՑՄ ազատազրկման դատապարտված Սիրիայի երկու քաղաքացիների վերադարձը Սիրիա։ Նրանք Թուրքիայի միջոցով հանձնվել են Սիրիայի իրավասու մարմիններին։ Արդարադատության նախարարությունը տեղեկացրել է, որ նրանց նկատմամբ կայացված դատավճիռները շարունակելու է իրականացնել հենց Սիրիան։ Հիշեցնեմ, որ Հայաստանում նրանք դատապարտվել էին ՑՄ ազատազրկման վարձկանության համար։ Ըստ մեղադրանքի 2020-ի 44-օրյա պատերազմի ժամանակ նյութական հատուցում ստանալու պայմանով ներգրավվել են Ադրբեջանի զինված ուժերում եւ մասնակցել ռազմական գործողություններին։ Ըստ ազգային անվտանգության ծառայության հայ գերիների վերադարձի գործընթացն իրականացվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղության գործարկման արդյունքում։ Ինչպես ստացվեց, որ գերիների վերադարձը կազմակերպվեց հենց ընտրությունից առաջ։ Միայն Սիրիայից երկու վարձկանների վերադարձն է այդ գործարքի գինը, թե այլ զիջումներ են եղել։ Ինչու ավելի շատ հայրենակիցներ չեն վերադարձել։ Հայ գերիների վերադարձը ուրախալի է, բայց իրավապաշտպան Սիրանուր Սահակյանի գնահատմամբ անընդունելի է, երբ այն կատարվում է գործարքների հիման վրա։
Նրա խոսքով, եթե հայկական կողմը ճիշտ բանակցեր, հնարավոր կլիներ ավելի շատ գերիներ վերադարձնել հայրենիք։ Իրավապաշտպանի տվյալով, այսօր Բաքվի բանտերում շարունակում է մնալ ևս 19 հայ։ 2025 թվականի դեկտեմբերին տեղեկություններ կային, որ թուրքական եւ սիրիական որոշ խմբեր հետաքրքրված են սիրիացի վարձկանների վերադարձի հարցով։ Թուրքիան եւ Սիրիան պատկերացնում էին այս գործընթացը միայն հայ-ադրբեջանական խնդրի լուծման միջոցով։ Այս վարձկանները շատ ավելի մեծ արժեք են ներկայացնում Թուրքիայի եւ Սիրիայի համար, քան դա գիտակցում է հայկական կողմը։ Եթե այդ արժեքը ճիշտ գնահատվեր, հնարավոր կլիներ ավելի շատ գերիներ վերադարձնել։ Հետևաբար, ես սա համարում եմ անհավասար, անհամաչափ գործարք։ Իրավական լուրջ խնդիր կա։ Այս վարձկանների ներգրավումը միջազգայինորեն արգելված է։ Իսկ մյուս կողմից ունենք հայ գերիներ, որոնք որևէ հանցագործություն չեն կատարել եւ ապօրինի դատավարությունների զոհ են դարձել։ Այս հանգամանքը ցույց է տալիս, որ գերիների հարցը քաղաքականացված է եւ ադրբեջանական կողմը այն լուծում է որոշակի զիջումների դիմաց։ Ժամանակագրական առումով պատահական չէ, որ հենց մեր գերիների վերադարձի օրը Սիրիայի քաղաքացիները Թուրքիայով արտահանձնվեցին։ Եթե ցանկանային թաքցնել անհամաչափ գործարքի հետքերը, գոնե արհեստական ժամանակային խզում կկիրառեին, սակայն դա չեղավ բանակցվող կողմերի միջև անհավասարության պատճառով։ Միասնության թևեր նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանն էլ ընդգծել է, որ ահաբեկիչներին չի կարելի համեմատել անմեղ մարդկանց հետ։ Նրա խոսքով ահաբեկիչների ռեսուրսը պետք էր օգտագործել, որպեսզի հնարավոր լիներ բոլոր գերիներին վերադարձնել հայրենիք։ Այս իշխանությունները կարող լինեին, ապա այդ ահաբեկիչների վերաբերյալ դատավարությունները պետք է լինեին տևական, հասկանալի լինեին մեր հանրության համար, միջազգային հանրության համար։ Այդ դատավարությունների ընթացքում պետք է բացահայտվեին թե Ադրբեջանի, թե Թուրքիայի հատուկ ծառայությունների, հետախուզական ծառայությունների շրջանակները։ Պետք է բացահայտվեր նրանց ներգրավվածությունը այս ահաբեկիչների, մյուս վարձկանների տեղափոխման ու տրաֆիկինգի հարցերում։ Այդ ժամանակ նոր մենք կկարողանայինք ստեղծել հիմքեր, որպեսզի ամուր բանակցություններ տանենք ու հասնենք մեր մյուս բոլոր պատանդների ու գերիների ազատ արձակմանը, այլ ոչ թե միայն սահմանափակվեինք մեր 4 անմեղ մարդկանց հետ, նրանց հավասարի նշան դնելով պատերազմական հանցագործների հետ։ Հայ գերիների և սիրիացի վարձկանների հայրենադարձումից մեկ օր առաջ Վաշինգտոնում հանդիպել են Հայաստանի արտաքին գործերի նախարարն ու ԱՄՆ պետքարտուղարը, քննարկել են նաև գերիների հարցը։ Միրզոյանն ու Ռուբիոն հանդիպումից հետո անցած գիշեր նոր հայտարարություն են հրապարակել Հայաստանի տարածքով Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհի թրիփի վերաբերյալ։ Թեև հրապարակված փաստաթուղթը համաձայնեցված է, ընդդիմադիրները զգուշացնում են, որ նախագծի քաղաքական ենթատեքստը ևս կարևոր է։ Նրանք վստահ են, որ երկարաժամկետ նախաձեռնությունը կարող է դառնալ արտաքին քաղաքական կախվածության գործիք։ Ինչ գին կարող է ունենալ այդ համաձայնությունը, Անի Աբաղյանն է պարզել։ 7 անգամ փաստաթղթում տասնյակ անգամներ առցանց ասուլիսի ժամանակ հնչում է ինքնիշխանություն բառը։ Արարատ Միրզոյանն առցանց ասուլիսում խոսել է թրիփ զարգացման ընկերության մասին։ Գուցե Հայաստանի ինքնիշխանությունը փաստաթղթերի ամենազգայուն պաշտպանվող կետն է, գուցե այլ պատճառ կա։ Թրիփը միտված է Հայաստանի տարածքում անխոչնդոտ բազմամոդալ տարանցիկ փոխկապակցվածության ստեղծմանը, նպաստելով տարածաշրջանային խաղաղությանը, կայունությանը եւ ինտեգրմանը, պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության հարգանքի հիման վրա։ Թրիփի վերաբերյալ Միրզոյանի պարզաբանումները չեն փարատել Արթուր Խաչատրյանի մտահոգությունները։ Ռուսաստանը փաստորեն Ադրբեջանին տրամադրում է միջանցք, փոխարենը Ադրբեջանը Հայաստանին թույլ է տալիս իր տարածքով ինչ-որ մի բան ներմուծել։ Արտգործնախարարի խոսքով Միացյալ Նահանգներն ունի վերահսկիչ փաթեթ։ Իրավական ինչ մեխանիզմներով է Հայաստանն իրականում վետոյի իրավունք ունենալու սկզբունքային հարցերում։ Որ հարցերն են սկզբունքային համարվելու։ Օրինակ սակագները, երթուղիները, հրապարակային փաստաթղթում իրավական երաշխիքներ չկան դեռ։ Ենթադրել կարող եմ, որ հետագայում արդեն մյուս ուրեմն կանոնադրական եւ մյուս հիմնադրման փաստաթղթերում մի քիչ ավելի իրավական տեքստ կլինի։ Ընդդիմադիր падգամավոր Աննա Մկրտչյանն ուղիղ համեմատական է տեսնում 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ համաձայնագրի եւ թրիփի միջև։ Ասում է, եթե 2020 թվականին Փաշինյանին անհրաժեշտ էր Պուտինի ստորագրությունը վերընտրվելու համար, հիմա պաշտոնական Վաշինգտոնից է ստանում այդ ստորագրությունը։ Հիմա արտաքին քաղաքական տերերի մեջ իր իշխանությունը պահելու ընտրությունը կատարվել է հօգուտ ԱՄՆ-ի եւ հօգուտ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքական կենտրոնի։ Միակ տարբերությունը սա է։
Ըստ Արարատ Միրզոյանի, այն, ինչ հրապարակված է, ամբողջությամբ համաձայնեցված է, իսկ չհրապարակված պայմանավորվածություններ պարզապես չկան։ Սակայն ընդդիմադիր ուժերը փաստաթուղթը դիտարկում են ոչ միայն տնտեսական, այլև քաղաքական ենթատեքստով։ Նրանք մտահոգություն են հայտնում, որ երկարաժամկետ նախաձեռնությունը կարող է դառնալ արտաքին քաղաքական կախվածությունների գործիք, հատկապես այն պայմաններում, երբ ծրագրի հաջողությունը կապվում է տարածաշրջանային գործընթացների հետ, որոնք Հայաստանի վերահսկողությունից դուրս են։ Հույս ունեմ, որ այս քննարկման ստորագրման արարողության եւ քննարկումների ժամանակ իրանական հարցը չի արծացվել, որովհետեւ դա մեզ համար բավականին ծանր անվտանգային մարտահրավեր կարող է ստեղծել։ Ստեղծման օրվանից Հայաստանի իշխանությունները կարողացել են աշխատանքային բարեկամական հարաբերություններ ապահովեն թե Միացյալ Նահանգների, թե Եվրոպական միության, թե Ռուսաստանի եւ թե Իրանի հետ։ Մեր ամենածանր, ամենասև զգուշացումը կամ մտահոգությունը, որ մենք ունենք, դա այն է, որ Հայաստանը կարող է ինչ-որ մի պահի դրվի հստակ երկընտրանքի առաջ կամ։ Այս դեպքում մենք իրոք շատ լուրջ անվտանգային մարտահրավերների առաջ ենք կանգնել։ Բաքուն թրիփն ընկալում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի տրամաբանությամբ, նշում է ընդդիմադիր պատգամավորը։ Սա հաշվի առել է իշխանությունը, հարցնում է Աննա Մկրտչյանն ու ընդգծում։ Փորձում էր կոնկրետ մեզ խաբել, ասելով, թե այն նախագիծը, որը կա, Հայաստանի ինքնիշխանության մասին է եւ ընդհանրապես ինչ որ պատվիրակված գործիքակազմի եւ պատվիրակված լիազորությունների։ Ես վստահաբար ձեզ ասում եմ, որ այնտեղ խոսքը գնում էր միայն հետեւյալի մասին, թե ում եւ ինչքանով են ծախելու Նիկոլը իր բանդայով Հայաստանից ինքնիշխանությունից եւս մի կտոր։ Թրիփ զարգացման ընկերության վերաբերյալ հարցերի նոր շարք է ի հայտ եկել նախարարի ասուլիսից հետո։ 49 տարի ժամկետը լրանալուն պես ավտոմատ երկարաձգվելու է այն, եթե ծրագիրը ձախողվի կամ պայմանավորվածության համաձայն չընթանա, ով է կրելու քաղաքական ու ֆինանսական պատասխանատվությունը։ Ինչպես են Հայաստանի քաղաքացիներն անցնելու այնտեղով եւ ինչ փոփոխություններ են լինելու նրանց համար։ Հարցումն ուղարկել են գերատեսչությանը, սպասում ենք պատասխաններին։ Անի Աբախյան, Էդիկ Մալաքյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Ադրբեջանի արտաքին գերատեսչությունը անդրադարձել է Վաշինգտոնում ստորագրված փաստաթղթին։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջիզադեի խոսքով թրիփի իրականացման փաստաթղթի ընդունումը կարևոր քայլ է գործնական աշխատանքներ սկսելու համար։ Սա կարևոր է Հայաստանի պարտավորությունների կատարման առումով։ Մեր երկրի համար գերակա խնդիրներից մեկն Ադրբեջանի մայրցամաքային մասի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև անխոչընդոտ հաղորդակցության ապահովումն է։ Ավելին, թրիփ ուղին կարևոր է նաեւ ավելի լայն տարածաշրջանում առևտրի եւ կապերի դիվերսիֆիկացիայի համար։ Թրիփի շինարարությունը դեռևս չսկսած, պաշտոնական Երևանը պատրաստվում է նոր շինարարություն սկսել հայ-թուրքական սահմանին։ Հայաստանը եւ խաղաղությունը ռիսկերի եւ հնարավորությունների խաչմերուկում քննարկման ժամանակ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստան-Թուրքիա սահմանին կամուրջներ կկառուցվեն։ Ես գիտեք, կանխատեսում եմ, որ հավանականությունը մեծ է, որ նաև Իջևան-Ղազախ հատվածում մենք կարող ենք ունենալ որոշակի զարգացումներ, նաև հարավային հատվածում մենք ունենք որոշակի զարգացումներ։ Իհարկե, մենք պետք է հասկանանք նաև հետագա աշխատանքում, որտեղ ենք աշխատում տրիպի հետ եւ որտեղ ենք աշխատում այլ գործընկերների հետ։ Իսկ անվտանգության հարցում Փաշինյանը շարունակում է նույն մոտեցումը։ Երաշխիք է ոչ թե բանակը, այլ նախաստորագրված փաստաթղթերը, կառուցվող ճանապարհները եւ կամուրջները։ Նա գտնում է, որ Թրամփի ուղին կարող է ապահովել տարածաշրջանում երկարատև եւ կայուն խաղաղություն Հայաստանի, ԱՄՆ-ի եւ հնարավոր է Ադրբեջանի համար։ Մեծ եւ շատ կարեւոր անկյունակար է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը ինստիտուցիոնալ դարձնելու ճանապարհին սահմանազատման հանձնաժողովներն են աշխատում եւ գիտեք նաեւ էլ եկեք արձանագրենք մենք առաջ ենք ընթանում շատ ավելի մեծ տեմպերով, քան ի սկզբանե կարող ենք ենթադրել։
Մինչ պաշտոնական Երևանը կենտրոնացած է խաղաղության ծրագրի վրա, Պաշտպանության նախարարությունը երեկ հաղորդեց, որ հայտնաբերվել է զինծառայող Վահան Պետրոսյանի դին հրազենային վնասվածքով։ Հիշեցնեմ, որ նախորդային նախարարը ամփոփել էր անցած տարին, պնդելով, թե բանակում հաջողվել է զգալիորեն կրճատել ծառայության հետ կապ չունեցող մահերի թիվը։ Թեև Պապիկյանը երեկ հաղորդել էր, որ ծառայության հետ կապված անցած տարվա ընթացքում արձանագրվել է 6 մահ, իրավապաշտպանների տվյալներով իրական թիվը գրեթե 3 անգամ ավելի մեծ է՝ 19 դեպք։ Ինչ հանգամանքներում է տեղի ունեցել երեկվա ողբերգությունը, կան կասկածյալներ, մեղադրյալներ, դեռևս պարզ չէ։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին հայտնել է, որ երեքորդ տևած ահաբեկչական գործողություններից հետո երկրում այժմ հանգիստ է։ Նախարարը հավելել է, որ վիճակը ամբողջությամբ վերահսկվում է։ Լեհաստանի և Իտալիայի արտաքին գործերի նախարարությունները կոչ են արել իրենց քաղաքացիներին անհապաղ լքել Իրանը։ Իսկ Դանիայի արտաքին գործերի նախարարը Սպիտակ տանը տեղի ունեցած եռակողմ հանդիպումից հետո հայտարարել է, որ չհաջողվեց համոզել Միացյալ Նահանգներին հրաժարվել Գրենլանդիային տիրելու իրենց ծրագրերից։ Նա ընդգծել է, որ Դանիան պատրաստ է ավելին անել իր ռազմական կարողությունները ամրապնդելու համար։ Միջազգային մյուս լուրերը ռեպորտաժում։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ իշխանությունը ցուցարարներին կախաղան հանելու ծրագրեր չունի, այդ տարբերակը նույնիսկ չի քննարկվում։ Նա նշել է, որ դա Միացյալ Նահանգների նախագահին այս ամենի մեջ ներքաշելու համար սկսված ապատեղեկատվական արշավի տարերից մեկն է, որը կարող է աղետալի հետևանքներ ունենալ։ Ահաբեկչական գործողություններից 3 օր հետո Իրանում իշխանությունը ամբողջական վերահսկողություն ունի։ Թեհրանը զգուշացրել է ամերիկյան ռազմաբազաներ ունեցող իր հարևաններին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հարվածի դեպքում կհարվածի այդ երկրներում տեղակայված բազաներին։ Իրանը փակում է իր օդային տարածքը բոլոր չվերթների համար, բացառությամբ դեպի Իրան եւ Իրանից միջազգային ուղղություններ։ Ուկրաինայի խորհրդարանը Գերագույն Ռադան քվեարկություն է անցկացրել, որի արդյունքում 277 քվեներով պաշտպանության նախարար է նշանակվել Միխայիլ Ֆյոդորովը։ Մինեապոլիսի բնակիչները բահերով ծեծել են միգրացիոն ծառայության աշխատակիցներին Վենեսուելայից անօրինական ներգաղթյալին ձերբակալելու փորձի ժամանակ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Զելենսկին է հետաձգում Ուկրաինայի խաղաղության բանակցությունները, այլ ոչ թե Պուտինը։ Ինչ վերաբերում է Գրենլանդիային, նա ասել է, որ Դանիան պետք է անհապաղ լքի Գրենլանդիան, նշելով, որ դանիական հետախուզությունն անցյալ տարի զգուշացրել է Գրենլանդիայի եւ Արկտիկայի վերաբերյալ Ռուսաստանի եւ Չինաստանի ծրագրերի մասին։ Այստեղ երկու շնասահնակ պետք չէ, միայն ԱՄՆ-ն կարող է դա կարգավորել։ Դանիայի արտաքին գործերի նախարար Լարս Լյոկե Ռասմուսենը ասել է, որ Դանիան եւ Միացյալ Նահանգները չկարողացան համաձայնության գալ Գրենլանդիայի հարցում Վաշինգտոնում կայացած հանդիպման ժամանակ։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Ես Սվետլանա Պետրոսյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար։ ABC լուրերը թարմ նորություններով եթերում կլինի ժամը 15-ին։